Սիրելի ձկներ, վերջին կենդանակերպն է։ Այդ հաջողությունները ինտելեկտուալ ոլորտում կարող են լինել ձեր ֆինանսների դաշտում։ Այդ ձեր պլանները ապագայի հետ կապված, սիրելի ձկներ, խորհուրդ կտամ, որ գաղտնի պահեք, ինչպես նաև ցուլերը։ Հաջողությունները կգան ձեզ մոտ, բայց դուք պետք է ակտիվություն ցուցաբերեք այդ ֆինանսական հաջողությունը դեպի ձեր կողմը կլանելու։ Սիրելի ձկներ, ձեր մայրական տանը կարող է, հայրական օջախում, հայրենիքում փոփոխություններ կարող են լինել։ Ձեր հայրական օջախը կարող է բաժանվել երկու մասի, որովհետև չորրորդ տունը դա երկվորակի կենդանակերպում է։ Ակտիվ խոսակցություններ, բանակցություններ ձեր տան անդամների հետ, հնարավոր է, որ ձեր քույր, եղբայր, ձեր մայրիկի միջոցով կարողանաք մասնագիտական հաջողությունների հասնել։ Ինչպես կույսերի մոտ հայրիկի հետ համագործակցությունը կտա մասնագիտական հաջողություններ և ընդհանրապես ղեկավարների հետ, եթե դուք հասել եք, սիրելի կույսեր, այն աստիճանի, որ արդեն իսկ ղեկավարները հաշվի են նստում ձեր հետ, ապա դուք կունենաք մասնագիտական հաջողություններ մեծ պրոյեկտներում։ Իսկ սիրելի ձկներ, ձեր դեպքում տանն է։ Տան ընտանեկան միջավայրում կարող եք կազմակերպել ինտելեկտուալ ինչ-որ ժողովներ, քննարկումներ հարազատների հետ։ Այդ քննարկումները մեծամեծ հաջողություններ պետք է բերեն։ Եթե ռիսկի եք դիմելու, սիրելի ձկներ, ուշադիր եղեք, որովհետև դուք երբեմն չեք կարողանում տարանջատել իրականությունը երազանքներից։ Ի վերջո, եթե պլաններ ունեք, կարող եք այդ պլանները իրականացնել, կարող եք առանձին ինչ-որ վայրում աշխատել, որը հանրային այդ մարդկանց աչքից հեռու է, գիտելիքներ կարող եք ձեռք բերել աստղաբանության, IT ոլորտի և համացանցային այդ դաշտում։ Գումարներ կարող եք վաստակել հենց տնից, թվային մարքեթինգի միջոցով, այո, երկրորդ տուն է։ Ես այդ հաջողությունը նաև տեսնում եմ կարիճների մոտ, որ գումարներ կարող են վաստակել, և ընդհանրապես, սիրելի ձկներ, ուշադիր եղեք, որ չընկնեք այդ հաքերների և այն մարդկանց ձեռքը, ովքեր զբաղվում են գումարների հափշտակմամբ։ Ձեզանից հեռու պահեք բոլոր այդ իրավիճակները և այդ մարդկանց, որպեսզի չհայտնվեք մեկուսացման վայրերում։ Ես գիտեմ, որ մարդիկ նույնիսկ մեկուսացման վայրերից են կարողանում ձեզ, ձեր գումարները հափշտակել, ձեր գումարները վերցնել։ Ուշադիր եղեք, սիրելի ձկներ, եղեք բաց նորագույն տեխնոլոգիաների, նորագույն գիտելիքների առաջ, թվային այդ դաշտում դուք կարող եք հաջողություններ ունենալ, ուղղակի պետք է ճիշտ կառավարեք ձեր ժամանակը և ձեր այդ գումարային ռեսուրսները, որպեսզի հաջողություններ ունենաք։ Նաև կարող եք ձեռք բերել բնակարան ձեր հարազատների հետ, դուք և ձեր